Բազում թաղամասի բնակիչները դժգոհում են, որ եկաշարժից հետո շենքում բնակարանների մեծ մասը բնակեցված չէ, որի հետևանքով էլ ջրահեռացման և ջրամատակարարման խողովակաշարերը ցուրտ եղանակներին սառչում են, երբեմն էլ վթարվում։ Բնակիչները ստիպված սեփական միջոցներով են հոգում այդ բնակարանների ջեռուցման հարցը։ Փող ենք հավաքում, փայտ ենք առնում, վառում ենք, որ այդ ծառաները չսառչի։ Ես չգիտեմ, ահաբոր վիճակ է։ Տերերը մեկը մեկից առել են, չիմանալով թե ինչ են առնում։ Ես սա բնակարանն է, իբր թե։ Կոյուղատար համակարգը շենքում հաճախակի է վնասում, որին էլ հաջորդում է կարշահոտը։ Այն տարածվում է ամբողջ շենքով, զգացվում նաև բնակարաններում։ Կարշահոտության պատճառ է հանդիսանում նաև ջրահեռացման խողովակաշարերի հնամաշ լինելը, որոնց վթարվելուց հետո կեղտաջրերը լցվում են նկուղային հարկ։ Այսօր մեր շենքը կողքով հնարավոր չէ առաջ բացել, առաջով անցնել այդ կեղտաջրերի հոտից, որտեղ ամբողջ տափումը շենքի տակը։ Հնարավորություններից մի քիչ ցող մարդիկ են, որ կայնան ֆինանսապես, ինչ որ մարդիկ բերեն, անեն։ Դրա համար էլ այդ նույն բանը ասեն շարունակում, արդեն քանի ամիս է, այդ կոյուղաջուրը տապում է շենքի տակ։ Բազմաբնական շենքում խողովակաշարերի սառչելը միակ խնդիրը չէ։ Աղբահանության անմխիթար որակից խցանվում են աղբուղիները, որի հետևանքով շենքում ավելացել է կրծողների թիվը։ Աղբամուղը խցանվելուց հետո բնակիչները ստիպված աղբը թափում են նախկին մանկապարտեզի տարածքում։ Շենքում աղբահանություն վերջին անգամ 3 ամիս առաջ է իրականացվել, վստահեցնում են բնակիչները։ 3 ամիս է շարունակ մեզանից աղբահանության վարձը, ուզում են տան մենք բարդաճանաչ մուծում, ոչ մեկը չի ցանկանում որ գտանի։ Ամբողջ 9 հարկը պատկերացնում եք, եթե այդ ամբողջ այդ խողովակը, աղբահանության այդ խողովակը խցանվի։ Ու նրանից հետո դեռ մտածի, թե ոնց տեսան, այդ աղբտանողները չեն մտածում, դե խցանվածը ոնց դիլնի։ Խցանվածը մենք միջև մեր ուժերով թափում ենք, անում այդ աղբի արկղելի լցվում է։ Այլ հնարավորություն չի լինում, նրանք չեն գալի ոչ մի բան անում։ Խցանում է կատարվում աղբամուղների մեջ, բնակիչներով մենք հավաքում ենք, աղբնենք մաքրան այդ բանը, աղբամուղն ենք մաքրում, ոչ մեկը, ահավոր վիճակ է։ Խնդիրների լուծման համար բնակիչները բազմիցս դիմել են համապատասխան կառույցներին, բայց արդյունքներ, ինչպես տեսնում եք, չկան։ Վաչեմ Ադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։